Ողջույն, սիրելի հայրենակիցներ, երկիրն արթնացավ այսօր վարչապետի գրառումներով եւ բոլորը ինչ որ զարհուրական գրառումներ են անում։ Ես ինքս լողում էի լողավազանում, դուրս եկա, բազմաթիվ մեսիջներ, զանգեր, բան, մարդիկ զանգում են, գրում են, բայց ոնց կլինի, էս ինչ ա նշանակում, սա ինչ անելու բան ա, բան, բայց հետո սկսեց ավելի շատ գրառումներ կատարել, առաջին գրառման հետ է կապված էր, որ Սրբազան գնա շարունակիր քեռուդ կնկան դոմփել, ինձ հետ ինչ գործ ունես։ Հետո գրել է. իսկ անհրաժեշտ է առերեսվել հարցին, թե մեր եպիսկոպոսաց դասից քանի հոգի է հավատարիմ կուսակրոնության ուխտին, հետո ոմանց հուզել է, որ ես պաշտոնապես ամուսնացած չեմ, մեր հոգևոր վերնախավի կեսը նույն վիճակում է ու դա ոմանց չի հուզում, և իսկ ինչ է լինում, երբ պարզվում է, որ կուսակրոն հոգևորականը խախտել է կուսակրոնության ուխտը, նա զրկվում է պաշտոնից, աստիճանից, փիլոնից, հիմա ո՞րն է բարոյապես ավելի ազնիվ, կամավոր հրաժարական տալ, թե ընկնել մտատանջանքների մեջ, այսինքն առաջին գրառման արձագանքները վարչապետը տեսնելով, սկսել է թեման ցրել, շեղել, տանել այլ տեղեր, բայց ի՞նչն է այստեղ շատ կարևոր, մարդիկ ուզում են հասկանալ, լավ, ի՞նչն է պատճառը, ինչու է վարչապետը Նիկոլ Փաշինյանը նման ոճով սկսել խոսել։ Մի քանի հենքեր կան, ես ուզում եմ մանրամասն մեր ժողովրդին բացատրենք, որ մարդիկ իմանան, թե ինչ է իրականում կատարվում Հայաստանի Հանրապետությունում, որ դուք իմանաք, որովհետև վերջին հաշվով նախընտրական շրջան է, սա նաև նախընտրական շրջանի հետ է կապված, սիրելի հայրենակիցներ։ Հիմա այդ Սրբազանը դոմփում է, բան, նախ այդ խոսույթը բացարձակապես վարչապետին հարիր չէ և շատ փողոցային խոսույթ է, բայց դա, որ այդպես օգտագործվում է, մի քանի ուղղություններով աշխատանք է դրանով տարվում։ Առաջինը, որ բոլոր սրբազաններին ժողովուրդը կասկածի, որովհետև չի ասվում, չէ, որ սրբազանի մասին է խոսքը գնում, այսինքն, հետևաբար բոլոր սրբազաններին ժողովուրդը կասկածի, որ այ կարող է էս սրբազանին նկատի ուներ, թե այն մի սրբազանին, թե չգիտեմ այն մի։ Իմ ենթադրությամբ սա ինչ-որ մի բամբասանք է, մի ինչ-որ բամբասանք, որը վարչապետը գրում է, օգտագործում է ամբողջ հայ առաքելական Սուրբ Եկեղեցին վարկաբեկելու համար, պետական այս ազգային ինստիտուտը փչացնելու համար։ Ինչու է նա դա անում։ Որովհետև Ադրբեջանից Իլհամ Ալիևի կողմից հստակ կա հրահանգ դենացիֆիկացիա անցկացնել Հայաստանի Հանրապետությունում, որը Նիկոլ Փաշինյանը և նրա գլխավորությամբ իր թիմը ամբողջ ուժով իրականացնում են։ Ինչ ա սա նշանակում՝ քանդել, փչացնել, պղծել Հայաստանի Հանրապետության այս պետականության, մեր ժողովրդի գոնե վերջին 200 տարվա ինքնության հիմքում ընկած, ձևավորման հիմքում ընկած բոլոր արժեքային համակարգերը։ Այսինքն, տեսեք, ցեղասպանությանը ուրացան, ցեղասպանությունը ուրացան, այդ արդեն ունենք, արձանագրել ենք, խոսել ենք սրա մասին։ Արցախյան շարժում, Արցախյան հերոսամարտ, մեր հերոսներին ուրացան, դե ասին թոգեր, բաներ մեր վզից կապել, եւ ուրացվեց, պղծվեց, գնաց, անցան առաջ։ Համաշխարհային, երկրորդ համաշխարհային պատերազմում, հայրենական պատերազմում մեր պապերի ներդրումը պղծվեց, ուրացվեց, շարունակվեց այդ եթերներով, բանով, դա էլ արվեց, սա դենացիֆիկացիայի կոմպոնենտներն եմ ես ձեզ ասում։ Հիմա հերթը հասել է, ոչ թե հիմա հերթը հասել է, այս ընթացքում շատ է այս հերթը եղել, ազգային պետական մի ինստիտուտի, որը դարերով մեր ժողովրդին առաջնորդել է, անպետություն ժողովրդին, որ չունի պետություն, այս ազգին առանց պետության առաջնորդել է տարբեր սելջուկների, մոնղոլների, չգիտեմ ում հետ լեզու գտել, մի բան խաբել, մի բան արել, բան ձևը գտել, բերել, հասցրել է պետականության, մեր հոգևորականությունը, հա, մեր եկեղեցին։ Եվ այդ պետականությունն արդեն կա, այլ դրա շնորհիվ ա, որ Նիկոլ Փաշինյանը վարչապետ ա, պադավատ ունի, ախրանա ունի, բան, այնտեղ Ալեն Սիմոնյանը, բան, էդ ա պետականությունը, այդ եկեղեցին ա բերել հասցրել այդտեղ։ Հիմա բերել հասցրել ա այդտեղ, բայց քանի որ պետք ա այս պետության հիմքերը քանդել, ապականել, պղծել, որտեվ Ալիևը դա ա պահանջել, հետևաբար պետք ա արդեն եկեղեցուն անդրադառնալ։ Հիմա թեման սկսվեց այդ չուլանացումից, որ եկեղեցիները չուլանացվում են, բան, դա ի՞նչ ա նշանակում, ասենք, չգիտեմ, եթե մի բան էլ տեսել ես, հա, գնաց մեկի ձեռը բռնի կամ դու ինքդ այդ արա մաքրի և դրա մասին մի բարձրաձայնի, եթե նման բան կար։ Այսինքն, որովհետև իրական քրիստոնյան պետք ա դա անի։ Իմ ծնողները, իմ հորեղբայրները, մեր ամբողջ ցեղը, օրինակ, Դսեղում Սուրբ Գրիգոր Բարձրաքարշ եկեղեցին, որը փլուզված եկեղեցի է, հա, անդադար տարիներով գնում են այնտեղ մաքրում են, ես ինքս էլ մասնակցել եմ։ Այսինքն, դրա մասին չես գնում, էլի բան, գորգռում ստեղ այնտեղ բան։ Տեսել ես, շտկեիր, բայց կառավարության նիստում դա ասել, դուք նայեք ադրբեջանական մամուլը։ որ հա մեր Փաշինյանը Նիկոլը սկսել է պղծել իրանց եկեղեցին։ Ապրես շատ բա մեզ եք մեղադրում Արցախում եկեղեցիներ քանդելու մեջ։ Լա մի հատ ձեզ նայեք ու սկսվում է այդ բանը։ Հետո հոգևորականներն արձագանքեցին այդ չուլանացման թեմային, հա, ինքը արդեն այսօր առավոտից սկսեց, սկզբից, չգիտեմ, ինչ-որ սրբազան իրաքերու կնկան, հա, դոմփում պարզաբանականաբար դա ինչ-որ բամբասանք է։ Նայեք, կաթոլիկ եկեղեցում մանկապղծության դեպքեր են արձանագրվել։ Այո, չկա մի ինստիտուտ, որտեղ պրոբլեմներ չլինեն։ Հիմա ՔՊ-ում մարդ չկա, որ կակային է օգտագործում։ Ասեք, բայց որևէ չենք ասում, չէ, սա ՔՊ-ն կակային է օգտագործում։ Իշխանության մեջ մարդ չկա, որ ինչ-որ պիղծ բաների մեջ է ներգրաված։ Բայց չենք ասում, չէ, ամբողջ իշխանությունը պիղծ է։ Այսինքն, այս իմաստով ինչ է արվում։ Ինչ որ մեկը, հա, կարող է կուսակրոն է, բայց գայթակղվել է, հա, ինչ որ ամուսնացել է կամ ոչ ֆորմալ է ամուսնացել։ Բան հիմա ինքը մտել է այս թեմայի մեջ, հեսա ու ամբողջ եկեղեցին վարկաբեկում է։ Հիմա ով կարա կաթոլիկ եկեղեցու հետ մանկապղծության դեպքեր են եղել։ Բազմաթիվ սկանդալներ կան։ Ամեն Հռոմի պապի առաջ այս հարցը դրված է։ Կոռուպցիոն սկանդալներ։ Բայց ով կարա Հռոմի կաթոլիկ եկեղեցու հետ այս տոնով, այս ձևով խոսա, ով։ Չկա, գոյություն չունի այդպիսի անձնավորություն։ Կոչնչացնեն ուղղակի։ Եվ ամեն անձնավորությունը իրան հաշիվ է տալիս, որ չի կարա նման բան անի։ Բայց գալիս ենք Հայաստան, Ալիևի կողմից հրահանգ կա, որ պղծեք ձեր պետությունը, քանդեք, մինչև հիմնահատակ քանդու քարափարեք, արդեն դե մեկը գրում է, բա Նիկոլն անդրադառնում է FSB-ի վերջին կառույցին, ապրես Նիկոլ, քանդիր FSB-ի վերջին կառույցը, բան, հասկանում եք, այս արևմտամետների պիղծ լինելն է ինչի մեջ է, տենց պիղծ արևմտամետ, կներեք, արևմտամետներ, իզուր եմ ասում, արևմտամետ չէ, լավ, արևմտամետ չի կարելի ասել, այդ բառի մեջ որոշակի լեգիտիմություն կա, արևմուտքում, կաթոլիկ եկեղեցին արևմուտքում է, չէ, ով կարա կաթոլիկ եկեղեցու հետ նման ձևով խոսա։ Իրանց պղծությունն ինչի մեջ է այս քարոզիչների, այս պրոպագանդիստների, որ իբր թե բան են։ Իրանք ասում են Զելենսկին ճիշտ է, որ չի դենացիֆիկացնում իր երկիրը։ Եվ պաշտպանում են Զելենսկուն։ Օքեյ, կարծիք է, լավ է, նորմալ է։ Բայց Ալիևի դենացիֆիկացիայի օրակարգը Հայաստանում իրանք պաշտպանում են Հայաստանի դեմ, մեր պետության դեմ։ Էս եք դուք։ Հիմա օրինակ, նաև ուզում եմ մեր նախկին գործընկեր Արամ Զավենի Սարգսյանին կոչ անեմ։ Նա ասում է Աստծու բարին ամեն բարևելիս, պաս է պահում։ Օրինակ ես պաս չեմ պահում։ Ես ինձ համարում եմ հայ առաքելական Սուրբ Եկեղեցու հետևորդ, բայց ես այդքան լավը չեմ, ես գայթակղություններ ունեմ։ Ես չեմ կարողանում պաս պահել։ Փորձել եմ մի քանի անգամ։ Ինքը պաս է պահում, բան տենց անդադ խոսում է հավատքից, Աստծուց, բաները, սաղմոսներ է գրում, ասենց իր պատի վրա բան, բայց մի հատ կասի, մի հատ կդատապարտի Փաշինյանի այս պահվածքը մեր հայ առաքելական Սուրբ Եկեղեցու նկատմամբ։ Դե դատապարտի, պարոն Սարգսյան։ Դատապարտի, տեսնենք։ Մի հատ օբյեկտիվ եղի, էլի դատապարտի, էլի։ Բա տենց ամեն օր Աստծուց, եկեղեցուց, վեհափառը, բան, տենց բաներից եք խոսում։ Վեհափառին որտեղ տենում եք, գնում եք փաթաթվում եք, ասենք։ Բայց որ, ասենք, հանկարծ իշխանության հետ հարցը, չէ, բնական, ոնց կարող է, ոնց։ Կամ այն մյուս բաները, ասենք, այդ դենացիֆիկացիայի դեմ խոսացող մյուս այսպես կոչված բաները, Զելենսկու ջատագովները, ասենց ասեմ, հա, ուկրաինական նարատիվներ Հայաստան բերողները, Թուրքիայի ու Ադրբեջանի ագենտները։ Բա դուք։ Մյուս կոմպոնենտը, նայեք, առաջի կոմպոնենտը դենացիֆիկացիան է, քանդել, պղծել մեր պետական ինստիտուտները, սա մասին խոսեցինք։ Մյուսը, ինչ է արել վարչապետ Նիկոլ Փաշինյանը, գլխավոր դատախազի նամակի միջոցով կալանքի ա վերցրել Վարդան Ղուկասյան դոգին Ամերիկայում։ Բայց իրանք ինչ են անում։ Իրանք սկսել են խոսալ այդ ոճով, մտածում են այդ իրենցից փախած ձայները, որ գնացել է, արդեն այդ էլեկտորատը գնացել է այն կողմ, փորձում են այդ ձայները բերեն, դուք զբաղված եք ձայնագողությամբ, պետական ամենաբարձր պաշտոնից պղծելով հայոց լեզուն։ Հասկանում եք, դոգը դոգն է, ես այդ ձևով չեմ խոսում։ Ես այդ ձևով չեմ խոսում։ Այդ մարդու ոճն է։ Դա իր ոճն է, իր տիրույթն է, իր տարածքն է։ Ես քֆուրով չեմ խոսում։ Հասկանում եք, բայց ինչ է տեղի ունեցել, իրանք բռնել են իրան, ուզում են ձայները գողանան։ Անազնիվ, կեղտոտ մի հատ պրոցես։ Կեղտոտ պրոցես։ Էս էլ էս մի հատվածը տեղի ունեցողի։ Եվ գիտեք ինչն է բանը, սիրելի հայրենակիցներ, ուզում եմ ձեզ ասել, որ սա դեռ ժուրնալն է, այն որ ասում են։ Ինչու՞։ Որտեւ նախընտրական տարում դուք այնպիսի բաներ եք տեսնելու իշխանություններից։ Դուք այնպիսի բաների եք ականատես լինելու, որ այսօրվա ձեր զարհուրանքը, այսօրվա ձեր վայ, վույ, հայ, բույ, տեսար ինչ գրեց, լա նայ, էս ինչ ա գրել, բան։ Այդ ամեն ինչը բանը, ոնց ասեմ, ժուրնալն է, ժողովուրդ։ Ինչու՞, որովհետեւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները Նիկոլ Փաշինյանին երրորդ ժամկետ չեն տալիս։ Բոլոր հարցումները ցույց են տալիս։ Չի հավաքում 50% եւ ավել ինքը։ Չունի երրորդ ժամկետով վերընտրվելու հնարավորություն։ Երրորդ ժամկետի հնարավորությունը նա կարող է ստանալ միայն Ալիևից ու Էրդողանից։ Հետևաբար պետք է անի Ալիևի, Էրդողանի ասածները։ Ալիևի ու Էրդողանի ասածները։ Ինչ են ասում նրանք, ինքը դա պետք է անի։ Ինքնիշխան, ինքնիշխան, բան, այս ստից խոսակցությունները, այս որ սես արևմտամետներն էլ ընկած այդ թեմայի մեջ ուզում են այդ տենց էփեն, բա չէ որ ախր բան չի։ Ժողովուրդ, ինքնիշխան երկրի ղեկավարը չի կարող ասի, որ եթե խաղաղության պայմանագրի տեքստը հակասի իմ սահմանադրությանը, իմ պետության ողնաշարին, ես կփոխեմ սահմանադրությունը։ Չի կարող նման բան ասի։ Եթե բանակցածը տեքստը չի համապատասխանում սահմանադրությանդ, դու փոխում ես բանակցած տեքստը, դու վերաբանակցում ես բանակցած տեքստը։ Ուրեմն դու վատ ես բանակցել, դու հրաժարական ես տալիս, գնում ես, հասկացար։ Ոչ թե դու բերում ես մի հատ տեքստ, որ Ալիևն է ասել, ու ասում ես, սա քանի որ հակասում է իմ պետության ողնաշարին, ես պետության ողնաշարը կծռեմ հանուն Ալիևի այդ տեքստի։ Հասկացաք, ինքնիշխան երկրի ղեկավարը, ինքնիշխան պետությունը չի կարա նման բան խոսա, չի կարա նման բան ասի։ Հետևաբար, այդ ինքնիշխանության լոլոները տարեք ձեր բաներում օգտագործեք, չասեմ, տարեք ուր ինչ արեք։ Եղավ, եղավ։ Չփորձեք մարդկանց սենց տխմարագույն ստերով բան անեք, մանիպուլացնեք, բան անեք, թե իբր թե բանը անկախության, ինքնիշխանության պաշտպանները, հզոր ջարդ, բան, որ մին զարկի ջարդի հազար բան, այս բաների մեջ մտնեք։ Ես ուղղակի չգիտեմ էլ ոնց, ուղղակի շատ կարևոր է, էլի, որ մարդիկ այդ չմտնեն, եւ ես ձեզ կոչ եմ անում, սիրելի ժողովուրդ, մի մտեք այդ խոսույթի մեջ։ Դոմփել, մոմփել, մի մտեք, մի մտեք։ Ընդհանուր մեզ բոլորիս ուզում են պղծեն։ Մեզ բոլորիս ուզում են պղծեն։ Հասկանում եք, ցանկացած մարդ փողոցում կարա ինչ-որ տենց տեքստ ասի։ Կամ ինչ-որ մեկը իր լայվի մեջ, բայց դա երկրի ղեկավարը չպիտի լինի։ Սրա մասին է խոսակցությունը գնում։ Հիմա կարող է ես էլ հայաթը մեկը գա հետս կռիվ անի, այնպես քֆուրներ տամ կյանքում լսած չլինեն։ Ասենք Կիրովականի ցալկուտից հետս բերած լինեմ։ Բայց ես որպես երկրի ղեկավար, ես որպես բարձրաստիճան պաշտոնատար անձ, ոնց կարող է դա անեմ, որ ասենք երեխեքը, չգիտեմ, մայրերը, կանայք, ես իմ ովքեր բան նայեն, թե ով ում քեռու կնգանա, չգիտեմ ինչ անում։ Է, ինչ ասես կարա լինի, բայց դա կարելի է տարածել բոլորի վրա։ Ասում եմ, չկա մի ինստիտուտ, մի մարմին, մի գյուղ, ասում եմ, գյուղ չկա, որ շուն չլինի, չէ՞։ Չկա մի տեղ, որ չլինի մի վատ բան։ Եվ չի կարելի այդ բամբասանքի մակարդակը բերել երկրի պետական ամենաբարձրաստիճան պաշտոնյայի շուրթերով սկսել հրամցնել ժողովրդին։ Հետո սել խոսալ, որ բայց կարող է կուսակրոն չեն, բայց չգիտեմ ինչ են, եսիմ ինչ են բան։ Դուք սաղ երկիրը քարուքանդ եք արել, սաղ երկրի հիմքերը դոմփել եք Ալիևի ասելով։ Ինչ կա, չկա դոմփած այս երկրում, ձեր բառապաշարով։ Ինչ կա, այլանդակ է, այլասերել եք։ Այսինքն դու քու ոլորտը կարգավորի, դու քեզ, այսինքն ասում ենք Աստծուն Աստծուն, կայսրինը կայսրին։ Իրանք իրանց պրոբլեմներն ունեն, իրանք ամենախիստ դատով են դատվելու, որովհետև Աստծու դատաստանի իմաստով նրանց ամենաշատ պատասխանատվությունն է տված հոգևոր առաջնորդներին։ Դու աշխարհիկ առաջնորդ ես, դու աշխարհիկ առաջնորդության մեջ քեզ ճիշտ պահի։ Դու աշխարհիկ առաջնորդության մեջ մի հատ քու կարգու կանոնդ, քու տարածքդ քեզ վստահած տիրույթով զբաղվի։ Դու ինչ գործ ունես հոգևորականների վստահված տիրույթի մեջ մտնես։ Ինչ կապ ունես դու, որ ինչ ես դու մտնում այդ դաշտը։ Ստեղ է խնդիրը։ Այսինքն մարդը իր գործը չի անում, մտել է ուրիշի ուրիշի թեմաների մեջ, ուրիշի հարցերով է զբաղվում։ Ինչ ասեմ, ես էլ նյարդայնացա, սիրելի հայրենակիցներ։ Խնդրում եմ, կիսվեք, տարածեք այս ամեն ինչը, եւ էլի եմ ձեզ կոչ անում, մնանք բարոյականության այն սահմաններում, որը որ հարիր է մեր պետությանը, մեր ազգին, եւ թույլ չտանք, որ պղծեն մեր պետական ինստիտուտները։ Ես ձեզ ասում եմ, մեր եկեղեցին դա մեր ազգային պետական ինստիտուտներից ամենագլխավորներից է, պետության հենասյուներից է, եւ դրա պղծումը, քարուքանդ անելը, ժողովրդի աչքից գցելը, ժողովրդին հանել եկեղեցու դեմ, այդ ամեն ինչը արվում է մի նպատակով, այս պետականության ոչնչացման, այս պետականության արևմտյան ադրբեջանացման համատեքստում։ Ալիևի պատվերն է դա, սիրելի հայրենակիցներ, որպեսզի կարողանան նորից ընտրվել։ Էսա։ Ուրիշ մեջը ինչ որ բան մի փնտրեք, մի մտեք, չգիտեմ ում ծոցը, ես իմ ում տեղաշորը, ես իմ ինչը, սա մեր անելու բանը չի։ Խնդրում եմ, միացեք մեր ալիքին եւ տարածեք այս տեսանյութը։ Լավ մնացեք, սիրելի հայրենակիցներ։ Աստված պահապան, Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը։